Պարոն Տեր-Թադևոսյան, շնորհակալեմ հրավերս ընդունելու համար, պատիվ է ձեզ հետ զրուցել։ Պարոն Տեր-Թադևոսյան, արդեն 11-րդ օրն է պատերազմի։ Բոլորը սպասում ենք հաղթական լուրին, հանրության մեջ սպասողական լարված դրամատրությունները։ Ուզում եմ հասկանալ այս պատերազմի նշանակությունը մեզ համար։ Արդյոք սա ենթադրում է հարցի վերջնական լուծում։ Ինչ դժվար հարց է, չեմ կարա պատասխանել։ Այդ հարցը դիվանագիտությունների հարց է, այդ չէ՞։ Պետական հարց է, պետական մարմինների, պատգամավորների, ու ասենք մեր բանի, վարչապետի։ Գիտեք ինչ, կա հարցերը դու կարաս մի քանի տարբերակ ասես, էլի, դու չես կարասել, ես սենց պետք աղանել, բայց մի քանի տարբերակ են ասում, այս կրիվ են պետք է սկսել, ես ասի հոկտեմբերին կսի, էլի, հոկտեմբերին կսի, բայց մի քանի որ բանը սխալվել են, ու աստվածարը բապշե սխալվել, չեմ էլ, բայց կա հարցերը դու մտացում ես, ուզում ես, վերջնական ես պատերազմը վերջնա, այդ հարցը լուծվի, այդ հարցը լուծվի, այդ հարցը լուծվի, ասենք մեր հարցը երկու պետություն չեն լուծում, չէ, մի խումբ պետություն, մի խումբ պետության հետ։ Գերտերություններ ընդ որում։ Դե ունենք, մենք միջնարոդնի արգանիզացի, Աբյենասի, Մինսկայ գրուպը, որդով մեր իրեք պետություն համատում Վրանսիա, Ամերիկա ու բանը, ու մենք հիմիտ են, ու մենք իրանց քալերը, քալերը իրանց բանը, ծանգությունը, այդ ծանգությունը իրանք Сенс есть необходимо приостановить войну, необходимо это. Ընդվորում երկու կողմին են դա նշում, ոչ թե ագրեսորի նախահարցակին։ Ու իրանք ասենք երկու մի բանի վրա են դնում, մի նժարի վրա, ասում են հայերը ու ադրբեջանցիք, հիմի ես մի քանյակ ամասել եմ հիմել եմ ասում, որ իչը կրիվը ոչ թե զիվորով են կրվում, շատ ուղություններ կան, դիվագիտը կան, դիվանագիտությունը ասենք, բայց սրեստը մասը ինվորմացիա են, այդ մենք հիմի ունենք Հայաստանում, ոնց որ թե այդ ուղությունը մեր Հայաստանում բաբշե շատ թուլա ու ամեն տեղ ինչ-որ կատարվումը այդ Ադրբեջանի գումարնա աշխատում, իկրանա աշխատում, ամեն ինչ աշխատումա ու ասենք շատ լուրջ կազմակերպություն է, ամեն լուրջ կազմակերպություն է Դարգիձանց Աբիջինաց է, նենց բաներ է գրում, որ ինչ է դու զարմանում ես, ասեն բութերը սասմա կրիվոչ, մի կրվեք բաներ է, բայ իրանց աշխատողները ասմա, մենք չենք իմանում, որ Սիրիայից տեղափոխում են բանդիտներին, ոնց չեք իմանում, ոնց դուք չեք իմանում, էլի ՆԱՏՕ-ն, էլի Ամերիկան, որ ունեն հետախոսությունների ժողատներ, աշխատողներ, որոնց վրա միլիարդներ գումարներ են սախսում, որ իրանք ամեն ինչ գիտեն, ամեն ինչի մեջ կոխել են, ամեն ինչ խառնում են, բայց ոնց որ թե այս վիճակի մեջ, հա, տենում են որ ինչա, 3 միլիոն ժողովուրդ ապրում Հայաստանը ու Ղարաբաղը, 70 միլիոնով թուրքյան իր բանակով, ու Ադրբեջանը իր բանակով ու իր 10 միլիոնով հարձակվել են 3 միլիոնի վրա, ու սենց ոնց որ թե մենք ու ծանգություն ունենք, մենք ես բանակում, հիմա ասենք
մի նորություն ասեմ, ասենք հիմի Կիրգիզիայի մասին։ Կիրգիզիայի մասին օհոհո, ոնց է, հա, ասենք ասել եմ Բելարուսիայի մասին, ասենք մի հատ բան, դերասան, այդ աղջիկը, պրեզիդենտ էր դառնալ, ու էլի սաղ երկրով մի նես բանա աղմուկը բարձացը, ու ամեն ինչը բարձացը։ Հիմի այդ մենք նաև այսօր օրը ինչ է կատարվում այդ մարդասպանությունը, հիմի ասենք իրանք ուժեղ են բանակը, թո բանակը բանակի դեմ կրվի, հասկանում եք, չէ, իրանք ինչ է, իրանք ում է դեմ է կրվում, բնակության դեմ, Շուշի են կրակում, Ստեփանակերտ են կրակում, մյուս քաղաքներն են կրակում, մենք տենում ենք ինչքան են զոհված, իրանք այդպես քարեր են անում, այդ քարերը запрещено международным правом, это преступление. Բայց անում են, ու սիրուն են անում ու ամեն սուսուպուսը, ոնց որտե չեն է տենում, հիմի ոնց որտե երկրորդ փուլն են ուզում 15 թիվի վերացնեն այս պատերազմը Ղարաբաղի դեմ, չէ, այս պատերազմը Ղարաբաղի դեմն է, երկրորդ առաջի փուլը դեղ է, երկրորդ փուլը մեկ է, Հայաստանը պետք է վերացնեն։ Այդ իրանց նպատակն է, չէ, մենք լավ գիտենք, Թուրքիայի նպատակը, սաղսեք լավ գիտենք։ Պանտեր Թադևոսյան, հարցը ի վերջո պետք է լուծվի, Արցախի հարցը, դուք ինչպիսի լուծում եք տեսնում, դա լինել է ռազմական ճանապարհով, թե բանակցային, բանակցային տարբերակը 30 տարի շարունակվում է, և Ադրբեջանը բազմիցս հայտարարել է, որ իրեն բանակցությունները չեն գոհացնում, չեն բավարարում, բանակցությունը ոչինչի շուրջ, այս պահին, և բնականաբար դրան փոխարինելու է գալիս ռազմական լուծումը, այսինքն այս դեպքում կողմերից մեկը բացառում է բանակցային տարբերակը, ինչպես է լուծվելու այս հարցը։ Վերեք սենց անենք, մենք շատ ճիշտ է, ես այդ համաձայն եմ, բայց մենք պետք է նայենք այդ բանակցությունները 30 տարվա, ինչ ոնց է, ասենք 94 տարին մենք ունենք շատ հաջողություններ, մենք գնացինք իրանց հետ խնդրանքով, ՍՆԳ-ի խնդրանքով, տամ Ելցինի խնդրանքով, մենք իրանց հետ այդ խաղաղության պայմանները բանարեցինք, կապեցինք, ու ընդեղ հիմի գիտեք ինչ, այդ խաղաղության պայմանները կարտանք, մենք հասկանանք այդ խաղաղության պայմանները գիր չէ։ Անդեղ այդ կայնեցրեք, զորքերը հանեք, ես արեք են արեք, ու այդ շատ սխալ հիմքը, ինչ է խաղաղություն եղներ, այդ սալ հիմքը ովը դրել, գիտեք ինչ, մենք հայերը ասում եք, իմի տես նստել եք, մեր շրամին թուրքնա, Ադրբեջանը, ուրիշ ճիշտ է, բայց մենք չենք նայում, որ մեր մեջ է կա շրամի, իմ կարծիքով մեր շրամին, այդ դեղից ասկսել, որ այդ բանակցությունները, հետենց բաներ են գրել, որ ինչա մեր դեմը դուսակ է, մենք թողեցինք Ադրբեջանը, ծնգի էր կայնած, մենք թողեցինք ծնգի ձելնի, ոդի կայնի, հետո հարուստանա, հիմի զենք ու զինամտերք ունենա, հասկանում եք, այդ սա ձգձգցեցինք, ձգձգեցինք, թողեցինք, մենք ունենք կորուսներ, մենք ունենք կորուսներ, մենք ունենք բանակ, մենք ունենք ամեն ինչ, Թուրքիան, Ադրբեջան ոչ մի բան չուներ, մեր բախտը բերեց նրանով ինչա, ասենք, մենք Ադրբեջանը ոչ միակամ հայերի դեմ չի կրվել մինակ, ասենք, այդ ժամանակ են նայց սովետական բանակը, Ադրբեջան սովետական բանակի մեջ էր, ու սովետական բանակը, ու Ադրբեջան իրարետ ապիրացը կալցով գյուղերն էին բանանումի շրջապատում սովետական բանակը, կոտորումին, գադրոտի ռայոնը 22 գյուղ վարեցին,
ընդեղ երրորդ չկարեցան, ընդեղ մենք պաշտպանեցինք տովը։ Մեր այդ ժամանակ սովետական միությունը բռնված։ Մենք մնացինք Ադրբեջանի մինակ դեմ ու դեմ, հասկանում եք, ու իրանք ուժեր կորցել են իրանք, իրանք ուժ չունեին, իրանք մի քիչ, ասենք, Թուրքիան օգնեց, ուրիշ պետությունները օգնեցին, հենց Ռուսաստանը օգնեց, իր ոնց Ռուսաստանը, սպաները, բաները առանց փողերին, սոված էին, Կիրովաբադ, բան, սա հետո գնացին իրանց գումարով, ասենք Շահումյանը ոնց տվեցին, մարդակերտ ռուսական զորքը եկավ, չէ, ազատեցա։ Ինչ եմ ուզում, այդ ժամանակ մենք ունեցանք Հայաստանը մեր բանակը, մեր հաջողությունները, մենք կարանք ավելի հաջողություն հասնենք, մենք գիտենք, որ ինչա Ադրբեջանը ունի շատ թուլ տեղեր, որտեղ կարելի է վերացնել Ադրբեջանը, այդ Մինգիչավորի Կիրովաբադի Գանջայի վրա է, ու հենց Տավուշիկ հիմի այդ կա, Տավուշիկ, ու ուրիշ տեղ կան, ասենք, որտեղ նավթ են բանանում, ասենք, գործարաններ ունեն, հա, իրա նավթի վրա է նստած, մենք այդ ժամանակ զենքի ունենք, զինամթերք ունենք, ամեն ինչ ունենք, որ այդ հաջողությունը միջև վերջ տանենք, բայց մարդասիրական չեմ ման ինչ է ստիպեց, կրիվը վերջացնել, այդ կրիվը վերջացնում ես, այդ մարդիկ կան, որ ինչա, շատ էր, ու շատ չիշտ են, ես չեմ ասում իրա, այդ շատ դրական քայլ է, ինչա, խաղաք բանը, բայց կա ժամանակ, մենք պետք իմանայինք այդ օցը, այդ կա, Թուրքիան ու Ադրբեջանը, մեզի չխեղջ տասնենք թմին, ոչ մի մարդասիրական, ոչ մի բան կալ չարել, մենք այդ ժամանակ պետք չանենք իրանցանք։ Իսկ այսօր ինչ են կանում, թողեցինք ինքը մենձացալ, ուժեղացալ ու մեր վրա ոզոր հարցակումը, մենք հիմի ունենք այպես թշրամի օրը չենք կարա ասենք, որ մենք վաղ էլ ու միսորը խաղթենք, մենք կարանք իրա դիմակայենք, իրանք կարանք չթողենք Արցախը վերցնել, չենք կարանք, որ իրան չթողենք Հայաստանի ոչ մի բան, բայց այդ խոսակցությունը Բաքու հասնենք, թե կոտորենք Ադրբեջանին, շատ դժվար է, բայց կա ասենք, քայլերը, ասենք, այդ Ադրբեջանի ժողովուրդը, ասենք, հենց տալիշները, լեզգիները, բան, իրանք, այդ իրանց նպատակը, ինչ է իրանք վերցնեն զենք ու իրանց ձեռը ու մեզ օգնեն, մենք կարանք այդ հարցելու զենքը, ինչ Ադրբեջանը քանդվի, բայց, ասենք, այսօրվա օրը մենք շատ դժվար վիճակի մեջ ենք, վիճակը էլ ասում եմ 94-ին սխալ ենք թողել, այդ սխալը մեր Հայաստանի, ոնց որ մեր, չեմ անում, ոնց ասեմ, միշտ մենք այդ սխալը թողում ենք։ Այսինքն մինչև վերջ չգնալն է սխալը։ Մինչև վերջ դու չես կարա գնա, որ դա համար մինչև վերջ մենք սխալ բաներ ենք անում, հասկանում եք։ Մենք ունենք, ինչ կարաս դու անես, որ դու մինակ ես մնացել, դու մինակ ես մնացել, Հայաստանը մնացել է մինակ, տես Թուրքիայի հերեք եկել էր Չավուսոգլին, եկել էր ասում է, ինչ որ պետք է մենք ձեզ կոգնենք։ Նաև ուզում են հակամ Մինսկի խմբի համանախագահություն ստանցնեն։ Այդ իրանց նպատակն է, այդ հեջ, ինչ որ ուզում են, մենք էլ շատ բան ենք ուզում, հիմի մենք էլ ենք ուզում, ուզում ենք, բայց խալեր չենք անում, Ադրբեջանը, այսօր երեկ է, մյուս օր է, այն ինչ որ պետք Ադրբեջանը, զենք, զինամթերք, նոր տեխնիկա է ստանում, մենք ինչ ենք ստանում, ումից ենք ստանում, մենք ունենք Ռուսաստանը, Ռուսաստանը ինչ արեցինք, Ռուսաստանի մտանք Սորոսի ծրագրի մեջ, Սորոսը տես ինչ եղավ, ասենք մեր վարչապետը շնավորեց մեր Լուկաշենկոյին,
բայց նկատողություն ընդդեմ բանը եղե այն մադամը այդ Սորոսի դու ինչ անկես Հայաստանում ու մեր վարշապետին նկատողություն անես էլի նիդավորստը պրայդ կակո թվայ դելը հա արեսի դու ուզում ես որ ասում ես Հայաստանին մեկ օգնում բայց հիմա ինչ ես օգնում ինչով ես օգնում այն նոր Սորոսի թիմը ու Սորոսը ասում մենք ամեն ինչ պետք անենք որ Ռուսաստանը տապալեն հա տապալեք Ռուսաստանը Ռուսաստանի հետ օգ տապալու մենք տապալուենք մենք չունենք ուրիշ ասենք ինչ ա մենք օգնենք բան մենք ունենք Ռուսաստանը ասենք իգը շատ լավ բան մեր դաշնակիցն մենք տեսանք 20-ին 18-ը թվին մեր դաշնակիցները ոնց Թուրքիային ոսկի տվեցին զենք տվեցին զինամթերք տվեցին ամեն ինչ արեցին թողեցին գնացին Հայաստանից բայց Et divaga dituna et bana et norpetutune komunistakan Lenini tsragirner ha bats eli masum mek unen shat tsangakin u anpayman petka mek zargatsnenk mer haraberutyunere rusneri het Պարտե Թադևոսյան Իմի ասենք հարցը ինչ պետք է անենք Հա ինչ պետք է Էլի պետք է ռուսները խնդրեն որ ինչ մեզի օգնեն Բայց Ռուսաստանը եւս ունի այստեղ շահը Ռուսաստանը եւս այստեղ ունի իր այսպես ասած շահը Ինչքան Հայաստանը ունի շահ չունեցող նաեւ Ռուսաստանին Շահ չունեցող է չէ Մենք Հայաստանը հատ կորցնես իմի Ռուսաստանը ինքը կորցնի Грозные, Ингушетии, все эти северокавказские народы. Всех просто. Драмар имеет химичек, а сам ими Башкирия, миче, даже этот баны, Киргизы, которые сейчас, даже Казахстан, всех это туркерин. Это турка Иран. Иран самар. Меня Хаястана, он сор Иран пал. Мек Хаястане дере вообще меня, а сэнг мек Хаяре смези паянг, Хаяре смези ибана. Мек каранг паянг. Вайс мек ай ничего разу мек Русастане лень пал. Մենք Ռուսաստանն ենք բաում։ Ռուսաստանը ապակային դրամար Ռուսաստանը չի կարում, չի կարա մեզանից նեղանա, բայց իրանք ուներ նեղանալու։ Ու մեզի չօգներ։ Իմ կարծիքով այս երկու օրը, երեք օրը տենակ, այսօր այստեղ իրանց աշխատան կազմը ղեկավարությունն է, հա։ Գիտեք ինչ, այստեղ այն կատարվում որիչա մենք կրում եք, ասենք, ես որ ասեցի, թուրքերի դեմ, թուրքիայի դեմ, Ադրբեջանը հասկանալի, բայց տեղը մասնակցում են մերդարոդնը տիրեսիսկ արգանիզացը, այն ամենա վատ, բանա որ այդ կազմակերպությունները ոչ թե, ասենք, իրանց շրամին, ասենք, Հայաստանը, իրանց շրամին Ադրբեջանն էլ, Իրանն էլ, իգիլը, իրանք ուզում են իրանց պետությունը, հիմի իրանց ահակին խերջացրել են, բան են արել, բայց իրանք նորից զարգանա, իրանց իդյալոգիան ամենը մարդկային ու ամենը բան իրանց համար մարդկային եմ ասում, ան մարդկային, իրանք ուրիշ կրոն չեն, ուրիշ ալք չեն, իրանք պետությունը չեն ուզում, ոնց որ թե անհասկանալի շատերը ծանոթանում են դրանցում ասին, ասում են այդ ազատության մարդու համար տենց ծրագիրը գրված էլի, յանի թե այդ պետություն չկա, ես չկա, այն չկա, մինակ բաննա, այդ կրոննա, այդ կրոննա ղեկավարում, ու շատին ոնց որ թե ասում են, որ այդ Ասի մարդկային է, մարդկային է, բայց անմարդկային ծրագիր է իրանց։ Հիմի ստեղ այնչ կան որ վատ բան
Հավաքումը ոնց որ Գիտլերի մոտ, ֆաշիստկա Գիտլերի մոտ, ինքը այդո ինչ էր ուզում, ուզում էր սովետական միություն վերցնել, Անգլիան վերցնել բանը, հիմի Գիլնա, էլի իրա ծրագիրնա, իրանք իրանց բան կանեն, հաջողություն կտան, իրանց նպատակին հասնեն Արցախը վերցնեն, ուժը Արցախի մեջ իրանք ծլեն, իրան բանկ դնեն, էլի, պոչվը բուտիչա ծլեն, ու Հայաստանը ոպշե կծախեն, բայց չի ստացվի, ու այդ հերատես մեր միրավոյ ապշեսնցի ես զարմանում եմ, ու ինչքան իրանք, հալ տեսեք, Ամերիկան ոպշե, Ամերիկան հեչ պետք չէ, մինակ Վրանցայանը, այն է Վրանցայանի ինչ անի, էրեք էլի եսօր մի 17-18 տոնա բանա ուղարգե, գումանիտարն է պոմշ։ Պան Տեր-Թադևոսյան, ձեր ասացից ես զրակացնում եմ, որ մեզ պետք է դիվանագիտական լուծում ես հարցի։ Մենք պետք է շուտ ռուսների հետ գտնենք լեզու։ Մեկնակետը որն է լինելու, էլի գալենք 94 թվականի պայմաններ ու սկսենք էլի նույն կետից, թե արդեն մենք ենք պարտադրելու մեր պայմանները, որտեղից ենք սկսելու։ Մենք հիմի չենք կարող մեր պայմանները նոր բան, ոնց որ կա տենց պետք է եղնի, հետո պետք է Հայաստանը պատրաստվի պաշտպանության ու հարձակման, հարձակումը մինակ ձենքով չեն հարձակում, հասկանում եք, մենք հիմի ես մի կազմակերպությունը, որտեղ զինվոր ենք պատրաստում, ես այս մի քանի տարի զգում եմ, որ ես իրանց պետքը չեմ, մեր պետքը չի, ես պետությանը պետքը չի տենց բան, հասկանում եք, պետքը չի իրանց է տենց բան, իրանք որախ կեղնեն, որ ինչ այսայ է քանդվեր, բայց իրանք իմպես կազմակերպություն պետք է տասնյակ անեն, ամեն տեղ պետք է, մենք պետք է բժիշկները ասենք, դուք, մյուսները զենքով չեն հաղթում, հաղթում են… Ուժեղ տնտեսությամբ են հաղթում։ Ամեն տեղ, շատ ուղություններ կա, մենք ազատություն էր, թե ինչ էր նոր պետություն էր, թե ուժե սպիտակ ու սևի դարձրեցին, բայց իրանք չեն իմանում միշա սպիտակի սևի կարմիր, դեղին, կանաչ, գույն, այդ ես սիմի, այդ ես մերնա, մինակ հիմի դրական է մեր իմի ինչա, ինչա այդ ամեն ինչ մորացվել այս դժվարպային, իմի մորացվել է, բայց ծանկացնում էի, չէ, կանդում են, չէ ես երգիրը, հիմից լավոր էր մեր ազգը ենքան շնորյում, ենքան խելքոն, ինչա, հիմից սաղ միացել ենք երգիրը, սաղ միացել ենք, այդ միացումը պետք է թանգագին բանա, որ մենք պետք է պահենք, այդ առաջինը, երկրորդը կա, երրորդը կա, որոնք մերոնք չեն ուզում, ոչ է, չեն մտած, դուք տեսեք առաջի երկրորդ օրը կինոյի բանը, այդ կռիվը սկսել հերաստուծով, ինչ են ցուցում, էլի երկ պար, ասենք, չեմ անում, ինչի մասին են խոսում, ինչի մասին են ասում, առաջի օրը ինչա, այդ կռիվը սկսեց, ժողովուրդը գիտեր, ինչա, ժամի 8-ին սկսել, քանսին ասացին, պատրաստ չեն, հիմի մենք ոնց որտե այդ դժվարպային ուղիղ ճամպի վրա ենք այն է, այդ ուղիղ ճամպի վրա մեր հաղթանակն է, հենց հաղթանակ ենք, էլի նորից սկսենք քանդել, թե ինչ, ես անգամ իրանություն ենք, քանդել ես ներքին մեր պետությունը, ով ա քանդում, սորես նա քանդում, ենա քանդում, ենա քանդում, սան է քանդում են, մենք պետք է հասկանանք, որ մենք հիմի ենքան ուժեղ ազգենք, որ հաղթեցինք այդպես, ոնց ասեմ, չուդովիշը, անի սելնի է չեմ Գիտլեր բոլ, պաշիստը բոլի, մի պաբիդիմ, հասկանում ես, մեր ուժը, ես հիմի զինվորներին նվերներ եմ ուղարգում, հետներ եմ բան եմ անում, սե գրել եմ, մեր գեների մեջ են հաղթանակ, ես ձեզի, ես միանդ գնաց հաղ, խաչ եմ ուղարգում, հավատք եմ մեր կրոնը,
մենք հավատում ենք, որ ինչա հաղթանակը պետք է մեր եղնի։ Ու գիտեք ինչ, ես հիմի չեմ ուզում ասեմ, բայց հետո կասեմ, էլի կասեմ, հիմի պետք ժամանակը չի կա, դրա մասին ասել, հիմի պետք է մենք այդ բացասական կողմերը սաղ թողենք, ու իրար վրա ոչ մի բան չկցենք, սաղս մեր մեղքը պետք է հիմի վերցնենք, ու Աստծո կանչեք, որ սաղ միանանք, դժվար պահից դուրս գանք, հիմի մենք պետք է հասկանանք, որ սաղ կապված է մեր հայերից, մեր ժողովրդից, մեր սփյուռքից, այն մարդիկ, որ այն գալիս են, Ռուսաստանից են գալիս, ես են գալիս, ընդեղից են գալիս, Ուկրաինայից են այդ դրոշն են բերել իրանց, Ուկրաինայից առաջ չեն գալիս, հիմի գալիս են, հա, տենց, Պանթե, Տեր Թադևոսյան, և վերջին հարցը, այսօր են նաև շատ քննարկվում է միջազգային խաղաղապահների ներգրավվածության անհրաժեշտության հարցը, սահմանային հատվածներ, միջազգային խաղաղապահ ուժերի ներգրավվածության անհրաժեշտության հարց է բարձրացվում, հանրության մեջ քննարկումներ կան, քաղաքական շրջանակներում են քննարկում, դուք ինչպես եք վերաբերվում այս տարբերակին, ինչ կտա դա մեզ, եթե դրվի։ Ես ինչքանոր գիտեմ, ոչ մի երկրում խաղաղապահները դրական չեն խաղացել։ Ասենք խաղացել են Ադրբեջանը այնքան այդ խաղաղապահներին բանկանեն, որոնք իրանց մասը ու մեր մասը ուժեի այդ շնամի դառնան, թե մի կազմակերպությունը, բայց իրանք կիս են այդ կազմակերպությունը, այդ իրանք մասնագետ են, հա, ես այդ առաջինը, երկրորդը մեր հարևանը, որը մեզի օգնում է, Իրանը, ինքը դեմ է, ինքը միշտ ասել է դեմ, ինքը միշտ ասել է, ու հիմի մեր կողքին է դրա համար, որ մենք այդ խաղաղապահներին չենք ուզում, հենց է ուզեցանք, հենց բերենք այդ Իրանն է, այդ ճամպեն փակել ու վերջ, մենք մենակ ունենք Իրանի ճամպեն, Վրաստանը ոտը փակեց, բանը ցամաքայինը փակեց, էլ չեմ անում, ինչ կարա Վրաստանը մեր աղբերը չակերտավոր, դրա մեջ ես դրական բան չեմ տենում, գիտեք ինչ, ես խաղապարների զորքերի մեջ, ասենք մեկ է խաղապար, ու ուղարգում են ասենք Ավգանիստան, հայերին պետք է Ավգանիստան, ասենք, բայց իրանք ունեն պարտականություն, ես պետքան են, իրանք իրանց պարտականությունն են կատարում, հասկանում եք? Ոչ ավել։ Հա, ոչ ավել, իրանց ինչա, սեր ունեն այդ հողի վրա, բան ունեն, սա ունեն, ինչ ունեն, իրանց նպատակը, դա իրանց պարտականությունները կատարեն տարի, թերկու տարի ու հետ դարդատուն, այդ այ խաղապարների ամեն երկրում ատես, ինքը ամեն երկրի զինվորը ուզմատուն դարնա, երեխանց կնոչ երկիր դարնա, ես կարող ասխալում եմ, կարող այս դժվարպային իրանք պետք են ինչը, այդ էլի պետական մարմիրները կողություն, հա, հիմի էլի խաղաղապարները ով պետք ավարգի, ռուսները կասեն մենք, թուրքերը կասեն մենք, եսի կացենք մենք, հա, անդեղ է վիճում կեղնի, որդից խաղաղապարները ավարգեն, ես չեմ ումանում, չեմ ուզում խորանամ, չեմ ուզում իմ միտքը ասեն սենց, անպեման պետք աղնի, բայց իմ կարծիքն Շնորհակալ եմ. We'll be right back.